Եվրամիություն թե Եվրասիական միություն։ Վիլնյուսում Եվրամիության այդ ասոցիացիան համաձայնագիր նախաստորագրելուն ընթարաչ Հայաստանի Հանրապետության նախագահն այսօր Մոսկվայում հստակեցրել է։ Հայաստանը մտնում է ՄԱԿՍ-ի միություն։ Սերժ Սարգսյանի եւ Վլադիմիր Պուտինի ստորագրած համատեղ հայտարարություններից մեկում մասնավորաբար ասվում է. Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց ՄԱԿՍ-ի միությանը միանալու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության որոշման եւ այդ նպատակով անհրաժեշտ կատարելիք քայլերը ձեռնարկելու մասին, իսկ հետագայում Եվրասիական տնտեսական միության ձևավորմանը մասնակցելու վերաբերյալ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն իր աջակցությունը հայտնեց Հայաստանի Հանրապետության այդ որոշմանը եւ հայտնեց այդ գործընթացին համակողմանիորեն աջակցելու ռուսական կողմի պատրաստակամությունը։ Համատեղ հայտարարությանը հաջորդած մամուլի ասուլիսին Սարգսյանն այս որոշումը ռացիոնալ է բնորոշել։ Ավելին շեշտել է, որ այն բխում է Հայաստանի ազգային շահերից։ Հայաստանի նախագահ սակայն կարծում է, որ դա եվրոպական կառույցների հետ երկխոսությունից հրաժարում չէ։ Հայաստանը եվրոպական գործընկերների աջակցությամբ անցկացրել է լուրջ ինստիտուցիոնալ բարեփոխումներ, եւ այսօրվա Հայաստանը այս իմաստով շատ ավելի արդյունավետ եւ մրցակցային պետություն է, քան տարիներ առաջ։ Մենք մտադիր ենք եւ շարունակելու ենք բարեփոխումները։ Արդյոք համագործակցությունը շարունակել պատրաստվում է նաև եվրոպական կողմը, հայտնի չէ։ Մոսկվայի ստացված հայտարարությունը դեռևս արձագանք չի ստացել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը նշել է, որ Ռուսաստանը մնում է Հայաստանի առաջին արևտատնտեսական գործընկերը։ Ակտիվ է համագործակցությունը նաև կրթական ոլորտում։ Այս առումով նա հայտարարել է, որ Երևանում կարող են հայտնվել Մոսկվայի պետական համալսարանի մասնաճյուղն ու ռուսալեզու գիմնազիա։ ԵՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրներից մեկում հայկական կողմի ներկայության պարագայում անդրադարձ չէր կարող չլինել Ղարաբաղի հակամարտությանը։ Եվս մեկ անգամ հաստատեցի խնդիրը բացառապես խաղաղ ճանապարհով լուծելու Հայաստանի պատրաստակամությունը։ 1.5 ազմող ազգերի ինքնորոշման ուժի եւ դրա սպառնալիքի չկիրառման պետությունների տարածքային ամբողջականության սկզբունքների հիման վրա։ Ես վերահաստատեցի մեր պատրաստակամությունը շարունակել ճգնաժամից ելքի ուղիների որոնումը Ռուսաստանի, Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի նախագահների համատեղ հայտարարություններում արտացոլված կարգավորման սկզբունքների եւ տարերի հիման վրա։ Երկու նախագահների համատեղ մեկ այլ հայտարարությունում նշված է, որ կողմերը հաստատում են իրենց հավատարմությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծմանը բացառապես խաղաղ միջոցներով ԵՀԿ Մինսկի խմբի ձևաչափով, պետությունների տարածքային ամբողջականության, ժողովուրդների իրավահավասարության եւ ինքնորոշման իրավունքի 1.5 կազմող սկզբունքների հիման վրա։ Անահիտ Իվանյան, Երկիրն այսօր։